Պարոն փոխքաղաքապետ, իսկ տեղակեք, պարոն քաղաքապետ ինչի չի ներկայացել ազգային ժողովին եւ անձամբ ներկայացնում բյուջեի ծրագիրը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ճիշտն ասած, այս տարի անձամբ Երևանի քաղաքապետը նախատեսում էր գալ եւ ներկայացնել Երևանի բյուջեն, բայց ցավոք սրտի հաշվի առնելով ներկայիս համաճարակը, որը մտավ իրենց տունել եւ իր երեխաները եւ իր կինը ներկայիս դրությամբ հիվանդ են COVID-ով եւ նա զուտ լինելով ներկայումս վտանգավոր զոնայում չի ուզում վտանգել մնացած այլ մարդկանց կյանքը եւ ներկայումս նա գտնվում է մեկուսացված վիճակում աշխատանքի վայրում, իհարկե այսքան ոչ մեկի հետ կոնկրետ շփման մեջ չի գտնվում։ Շնորհակալ եմ։ Առողջություն իհարկե պարոն քաղաքապետին, ուղղակի փոխանցեք, որ պատգամավորներն ասում են, որ այս անգամ պատճառը հարգելի է, բայց մյուս անգամ ազգային ժողովին անձամբ ներկայանա։ Հաշվի կառնեք ձեր նկատառումը։ Հարցեր։